շատ հատկանշական եւ կարեւոր օր է մեզ համար, որովհետեւ մենք բազմիցս նշել ենք, որ չենք պատրաստվում հետևել որևէ մեկի փորձին, այլ պատրաստվում ենք լինել նորարար, ստեղծագործել ապագայի համար, ստեղծել տեխնոլոգիաներ, ստեղծել արվեստի գլուխ գործոցներ, ստեղծել եւ ստեղծագործել համամարտկային արժեքների շրջանակներում եւ հեղափոխությունը հենց դրա մասին է, որ մենք ստեղծում ենք մի բան, որը ապագայի մասին է։ Երբ դու հետևում ես մեկին, այդ մեկը միշտ զարգանում է, իսկ դու շարունակում ես հետևել եւ լինում ես հետևորդի դերում։ Սակայն հայերը եւ ընդհանրապես պատմությունից եկող մեր ստեղծագործ հայրենակիցները բազմիցս ապացուցել են, որ կարող են ստեղծագործել ապագայում եւ լինել սովորսների դերում, լինել լիդեր, լինել առաջնորդ եւ ամբողջ աշխարհը տանել շատ ավելի լավտեղ, քան այն ընդհանրապես հիմա կա։ Եվ հեղափոխությունը հենց դրա մասին է։ Ես ուզում եմ հատկապես նշել ինտելեկտուալ սեփականության կարևորությունը տեխնոլոգիական ոլորտում։ Քանի որ լինելով ստեղծագործ եւ ստեղծագործելով ապագայի համար, մենք միշտ կարիք ենք ունենալու դա պաշտպանել եւ խոսել աշխարհի հետ համահունչ նույն ստանդարտ լեզվով եւ այդ լեզվով խոսելիս ունենալ մեր ստեղծագործությունները պահպանելու, պաշտպանելու հստակ մեխանիզմներ։ Ցավոք սրտի, այս պահին Հայաստանի օրենսդրությունը շատ զարգացած չէ այդ առումով, այնուամենայնիվ ուզում եմ նշել մեծ կարևորություն տալ այստեղ ազգային ժողովի մեր պատգամավորների պատրաստականությանը, որոնք նաև հայտնել են նախարարության այդ համագործակցելու տեսանկյունից, եւ ստեղծվել է խորհրդակցական խումբ, որը պետք է վերհանի այն խնդիրները, որոնք այսօր ունենք օրենսդրական ոլորտում եւ դրանք լուծելու ճանապարհով գնանք։ Սա օտար լեզվի նման մի բան է, որը շատ կարևոր է Հայաստանի համար։ Մենք պետք է աշխարհի հետ կարողանանք խոսել համահունչ, կարողանանք պաշտպանողական եւ զարգացման մեխանիզմներ ստեղծել ոչ միայն Հայաստանում ստեղծվող ինտելեկտուալ սեփականության համար, այլ նաեւ աշխարհում ստեղծված ինտելեկտուալ սեփականության պաշտպանությունը զարգացնենք Հայաստանում, որպեսզի ճիշտ գործընկերական մոտնալուծում աշխատենք մեր գործընկերների հետ։